Ողջույն ընկերներ, դեռ դպրոցական տարիքից մենք շատ ենք լսել տարբեր ճանաչված գրողների կամ թագավորների մասին, որոնք քիչ էին քնում եւ իրագործում էին իրենց նպատակները, բայց արդյոք ճիշտ է քիչ քնելը։ Իհարկե ոչ։ Քիչ քնելու դեպքում մարդը սկսում է ավելի դանդաղ մտածել, ցավում են մարմնի տարբեր վերջույթներն ու գլուխը։ Այսօրվա տեսանյութում դուք իմանալու եք մի քանի զարմանալի երևույթների մասին, որոնք լինում են ձեր քնի ընթացքում։ Դե ինչ, հարմար նստեք, քանի որ մենք սկսում ենք։ Գիպնագոգիկ թվիչինգ։ Գոնե մեկ անգամ ինքնաթիռ նստած մարդիկ կհասկանան այս զգացողությունը։ Երբ ինքնաթիռը սկսում է բարձրանալ մի քանի վայրկյանով, զգում եք, թե ինչպես է կնկնում նստարանի տակ։ Այսպիսով, որոշ մարդիկ դա զգում են քնի ընթացքում։ Մարդուն սկսում է թվալ, թե նա ընկնում է իր մահճակալից դեպի դատարկություն։ Այս երևույթը ամբողջովին նորմալ է։ Երկիր մոլորակի բնակչության 70%-ը գոնե մեկ անգամ զգացել է սա։ Որոշների հետ դա կատարվում է, բայց նրանք չեն զգում, քանի որ խորը քնած են։ Սարսափելին այն է, որ այս երևույթը սկսում է հաճախակի կրկնվել։ Դա խանգարում է նորմալ քնին։ Ահա ձեզ մի քանի խորհուրդ գիպնագոգիկ թվիչինգից հեռու մնալու համար։ Առաջին հերթին քնից առաջ մի զբաղվեք սպորտով կամ ծանր աշխատանքով։ Հաճախակի այս զգացողությունը ունենում են նաև կոֆեինի և նիկոտինի չարաշահման պատճառով։ Ստրեսը, անքննությունը և նյարդայնացումը նույնպես կարող են առաջացնել գիպնագոգիկ թվիչինգ։ Ահա թե ինչու է կարևոր շուտ և առողջ քնելը։ Մինչ օրս գիտնականները չեն կարողացել պարզել, թե ինչու է մարդը քնի ընթացքում շարժվում կամ ընկնում դեպի դատարկություն։ Քնի կաթված։ Այս երևույթի մասին ես խոսել եի իմ նախորդ տեսանյութերում, բայց այս անգամ կներկայացնեմ այլ ավելի կոնկրետ։ Քնի ընթացքում դուք արթնանում եք, լսում եք ձայներ և տեսնում եք, բայց չեք կարողանում շարժվել։ Դա քնի կաթվածն է։ Հիմնականում դա պատահում է նոր քնելու կամ արթնանալու ժամանակ, իսկ դադարելու համար ուղղակի պետք է փորձեք շարժեք վերջույթները։ Բոլորի մոտ մի հարց է առաջանում. ինչու է իմ հետ տեղի ունենում քնի կաթված։ Ամեն ինչ շատ հեշտ է։ Արագ քնի ընթացքում մարդու բոլոր մկանները անշարժանում են։ Դա կատարվում է, որ քնած ժամանակ մարդը ինքն իրեն չվնասի։ Այսպիսով մկանները դադարում են աշխատել, իսկ ուղեղը ոչ։ Ու հենց այդ պահին էլ սկսվում է ամենահետաքրքիրը։ Երկիր մոլորակի բնակչության 10%-ը գոնե մեկ անգամ ունենում է քնի կաթված, իսկ մոտ 1%-ը դա զգում է ամեն անգամ քնելուց առաջ կամ հետո։ Հնում այս երևույթը համեմատում էին կախարդության և այլ սարսափելի երևույթների հետ, բայց ժամանակակից աշխարհում ամեն ինչ պարզ է դարձել տարբեր գիտնականների և բժիշկների շնորհիվ։ Շատերին այս զգացողությունը վախեցնում է, և այդ գիշեր նրանք դժվարությամբ են քնում։ Ասեմ, որ անհանգստանալու կարիք չկա, քանի որ դա ամբողջովին ապահով է։ Քնի կաթվածից հեռու մնալու համար ուղղակի պետք է օրվա ընթացքում շատ չհոգնեք, իսկ սմարթֆոններն ու համակարգիչները մահճակալից հեռու դնեք։ Բրուքսիզմ։ Եթե առավոտյան արթնանալուց հետո զգում եք, որ ցավում են ատամներն ու ծնոտը, ապա ձեզ մոտ գիշերը բրուքսիզմ է եղել։ Իհարկե, ինչ-որ սարսափելի հետևանքներ չունի այս երևույթը, բայց զգուշանալ պետք է։ Այն հանդիպում է բնակչության մոտ 8%-ի մոտ։ Պատճառները կարող են շատ լինել, որոնցից մի քանիսն են սթրես, հոգնածություն և վախ, ինչպես նաև կոֆեինի և ալկոհոլային խմիչքների չարաշահումը։ Բրուքսիզմը մի վտանգ ունի։ Երկարատև պրոցեսի դեպքում ձեր ատամնաշարը կարող է վնասվել, ու դրա համար կարող եք դիմել հիվանդանոց։ Այնտեղ ձեզ կտրամադրեն հատուկ հարմարանք, որը պետք է տեղադրեք վերին ատամնաշարի վրա։ Այդ դեպքում բրուքսիզմը չի դադարվի, բայց ատամները ապահով կմնան։ Իսկ եթե ուզում եք ամբողջովին բուժել բրուքսիզմը, ապա պետք է դիմեք հոգեբանին կամ ինքներդ հետևեք ձեր առողջությանը։ Գիտնականները պնդում են, որ այս երևույթը հաճախակի կրկնվում է այն անձանց մոտ, ովքեր քնելուց առաջ օգտագործում են իրենց սմարթֆոնները։ Մելատոնինի արտադրությունը։ Հնում, երբ չի եղել արհեստական լուսավորում, մարդու ուղեղը սովորել էր մեկ այլ ռեժիմի, որը ինչ-որ չափով պահպանվել է մինչ օրս։ Մեր օրգանիզմը չի հասկանում, որ մենք արդեն չենք ապրում քարանձավներում։ Նա գիտի, որ ամենալավ քնի ժամը դա այն պահն է, երբ արևը մայր է մտնում, իսկ լուսաբացին արթնանում է։
Այս ամենը կապված է օրգանիզմում մելատոնինի արտադրության հետ։ Մենք ապրում ենք ժամանակակից աշխարհում, որում հիմա միայն արևն ու լուսինը չեն, այլ տարբեր արհեստական լուսավորումները, որոնք գիշեր ցերեկ միացված են։ Այսպիսով կարելի է հասկանալ, որ առողջ քնի համար երեկոյան ժամերին պետք է մեզ հեռու պահենք ցանկացած արհեստական լուսավորումից։ Դա կլինի հեռուստացույց, լամպ, հեռախոս, թե համակարգիչ։ Իսկ արթնանալու պահին փորձեք մի քանի րոպե մնալ արևի տակ։ Այդ պահին դուք իսկապես կզգաք, թե ինչ է նշանակում առողջ ապրելակերպ։ Արթնացում։ Մենք բոլորս էլ գիշերը մի քանի անգամ արթնանում ենք վատ երազ տեսնելուց կամ ուղղակի ջուր խմելու համար։ Առավոտյան արթնանալուց հետո դուք մտածում եք, թե այդ երկու անգամն եք արթնացել, բայց իրականում մեկ գիշերվա ընթացքում առողջ մարդը արթնանում է ավելի քան 10 անգամ, հիմնականում արագից խորը քուն մտնելու համար։ Հիմա ձեզ մի բան կասեմ, որը բոլորիդ ծանոթ կլինի։ Դա ամեն գիշեր նույն ժամին արթնանալն է։ Գիտնականները պարզել են, որ մարդը քնում է նույն տեմպով։ Այսինքն, եթե մի գիշեր դուք արթնացել եք ժամը 4-ին, ապա մնացած մյուս օրերը նույնն են լինելու։ Այս երևույթը իրենից ինչ-որ սարսափելի բան չի ներկայացնում։ Հակառակը, այն կարևոր է ավելի ապահով քուն ունենալու համար։ Խռմփոց։ Խռմփոցի պատճառները շատ են լինում։ Խռմփացնելը պայմանավորված է նրանով, որ քնած ժամանակ մարդու մոտ անկախ իր կամքից թուլանում է քիմքն ու լեզուն։ Երբեմն խռմփոցը հանկարծակի ընդհատվում և առաջանում է շնչառության կանգ։ Այս հիվանդությամբ տառապող մարդիկ ունեն սրտանոթային խնդիրներ։ Խռմփոցի պատճառներից մեկը ալկոհոլի չարաշահումն է, որն էլ հենց առաջացնում է մկանների թուլացում, ինչպես նաև մեջքի վրա քնելն ու մարդու քաշը։ Ապնոե։ Եթե նույնիսկ երկար քնելուց հետո դուք զգում եք հոգնածություն, գլխացավ և թուլություն, ապա մեծ հավանականությամբ տառապում եք ապնոե հիվանդությամբ։ Այն իրենից ինչ-որ սարսափելի բան չի ներկայացնում, այնպես որ հանգիստ եղեք։ Քնի ընթացքում շատ պատահական ձեր շնչառությունը կարող է կանգնել մինչև 25-30 վայրկյանով։ Գիտեմ, որ այնքան էլ լավ չի հնչում։ Խորացված ապնոեի ընթացքում մարդու շնչառությունը կարող է կանգ առնել 2-3 րոպեով։ Դա արդեն սարսափելի է, ու հենց այդ դեպքում է, որ արթնանալուց հետո առաջանում է անտանելի գլխացավ ու քնելու ցանկություն։ Ինչ անել, եթե առկա է այս հիվանդությունը։ Առաջին հերթին փորձեք մի քանի կիլոգրամ նիհարել, իսկ հետո քչացնել նիկոտինի և կոֆեինի մուտքը օրգանիզմ։ Ինչպես հասկացաք այս տեսանյութից, քնի ընթացքում մարդու հետ տարբեր երևույթներ են պատահում, որոնցից շատերը առաջին հայացքից սարսափելի են երևում, բայց ընդհանուր առումով անվտանգ են։ Իսկ այսօրվա տեսանյութը մոտեցավ իր ավարտին։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին ու միացրեք զանգակը, քանի որ հետագայում սպասվում են էլ ավելի հետաքրքիրները։ Դե ինչ, իսկ մենք դեռ կհանդիպենք։